Բարձր սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Դավոսից եւ ուղի եթեր եմ մտել մի քանի բառով պատմելու համար Իլհամ Ալիևի հետ 3 տարի ունեցած հանդիպումը, ճիշտ ասած 3 հանդիպումը երբ որ տեղն ունեցավ, հետո էլի միջոցառումներ կային միջև ուշ ժամ եւ այսօր առավոտվանից էլ տարբեր հանդիպումներ եմ ունեցել դրա համար Սա թերևս առաջին առիթն է ժամանակային միջանցքը, որպեսզի ձեզ ներկայացնեմ, թե ինչ է տեղի ունեցել մանավանդ այս ընթացքում, նաև հասցրել եմ հանի շեշտադրումներ տեսնել այսօրվա հանդիպման հետ կապված եւ կուզենամ անդրադառնալ հնչած շեշտադրումների դրամաբանությամբ։ Առաջինն այսպիսի հարցադրում կա, թե ինչու հանդիպման մասին նախապես չի հայտարարվել եւ պլանավորված էր արդյոք հանդիպումը, պլանավորված չէր եւ այլն։ Ես ուզում եմ ասել, որ սա Իլհամ Ալիևի հետ մեր երրորդ հանդիպումն է եւ երրորդ խոսակցությունն է, հանդիպումն է եւ նախկինում էլ պլանավորված չի եղել որևէ հանդիպում Դուշանբեում, երբ մենք հանդիպեցինք, դրանից առաջ ինչքան հավանականություն կար, որ կհանդիպենք, այնքան էլ հավանականություն կար, որ չենք հանդիպի։ Նույնն էլ Սանկտ Պետերբուրգում, երբ որ մենք ուղղակի այլ միջոցառման առիթը օգտագործեցինք, այդպես ստացվեց, շատ-շատ կարևոր եմ համարում, արձանագրենք, այդպես ստացվեց, եւ նաեւ ընդհանուր առմամբ խնդիր կար մշակել այսպիսի միջոցառումներին, երբ որ մենք երկուսս էլ մասնակցում ենք, ինչպիսի պիտի լինի մեր մոտեցումը, այն առումով, որ օրինակ Բրյուսելում, երբ որ ՆԱՏՕ-ի գագաթաժողովին ենք մասնակցում, այնպես իրավիճակներ են լինում, երբ մենք դեմ դիմաց դուրս ենք գալիս, եւ քանի որ չենք քննարկել այդ իրավիճակները, այսպես ասած, որոշակի իրավիճակներ են ստեղծվում եւ արդյունքում նաեւ համանախագահների շփման համատեքստում այսպիսի մի ընդհանուր ըմբռնում եղավ, որ այն միջոցառումներին, որտեղ մենք երկուսով համատեղ մասնակցում ենք, առնվազն չխուսափենք հանդիպումներից, երբ որ կա առիթ հանդիպելու, խոսելու, հանդիպենք եւ խոսենք, մանավանդ որ ինչպես ասել եմ, սրանք ոչ պաշտոնական հանդիպումներ են, ոչ պաշտոնական զրույցներ են, այսինքն սրանք այն բանակցային գործընթացի, այսպես ասած, պաշտոնական մեկնարկ եւ բանակցային գործընթացի պաշտոնական հանգրվան չեն։ Ինչ վերաբերում է Դավոսի հանդիպմանը, ամբողջը տեղի ունեցել մոտավորապես հետեւյալ կերպ. Դավոսի կազմակերպիչները, իմանալով, որ մենք երկուսս էլ եստեղ ենք, մեզ հարցրել են, թե արդյոք իրենք մենք դեմ չենք հանդիպմանը, շփմանը, մենք ասել ենք, որ դեմ չենք, նույնն էլ Ադրբեջանի նախագահն է ասել, եւ մենք ուղղակի այլի նույն դրամաբանության մեջ ոչ պաշտոնապես զրուցել ենք, քննարկել ենք, եւ այդ հանդիպման հիմքը եղել է այն պայմանավորվածությունը, որ ընդհանուր առմամբ, եթե նույն տեղում ենք գտնվում, առնվազն չենք խուսափում հանդիպումներից, այսինքն ես նկատի ունեմ, մեր պայմանավորվածություններն այնպիսին են, որ եթե այս կարգի միջոցառումներ դեմ դիմաց դուրս գանք, օրինակ, պետք է երկու բառ փոխանակենք, խոսենք, այսինքն չխուսափենք որևէ շփումից։ Հիմա ինչ վերաբերում է քննարկման բովանդակությանը, ըստ էության մեր 3 հանդիպումների, ինչպես նախկինում ասել են, քննարկման բովանդակությունը կապված է ավելի շատ, մենք քննարկում ենք բանակցային գործընթացի պատմությունը, այսինքն երբ որ ինչ տեղ ունեցավ, ինչպես տեղ ունեցավ, որ փուլում ինչ իրավիճակ էր եւ այլն, եւ այդպես շարունակ, իհարկե քննարկում ենք նաեւ հնարավորությունները, թե ինչ պայմաններ կան կոնտեքստում կարգավորման, ինչ հնարավորություններ կան, ինչ անհնարինություններ կան, եւ ես ուզում եմ ասել այս կոնտեքստում, որ ոչ մի այսպես կոնկրետ դետալ մենք չենք քննարկում, մենք ուղղակի մտքեր ենք փոխանակում, սա նաև ինչ որ առումով մտքեր փոխանակելու, բանակցային գործընթացի ընկալումներին փոխադարձաբար ծանոթանալու եւ շփվելու
հնարավորությունը եւ այս կոնտեքստում հա եւ ես շատ ուզում եմ ընդգծել որ այն ինչ որ ասվել է քննարկումների հիմնական առանցքը ինչ որ մենք խոսում ենք ես խոսում եմ ինչ որ ասում եմ դա այն ամենն է ինչի մասին մենք խոսում ենք նաեւ հարաբերակային այսինքն նկատի ունեմ այդ բանակցություններում քննարկումներում եւ խոսակցություններում խոսում է այն ամենի ինչի մասին մենք խոսում ենք նաեւ հարաբերակային ասում ենք նաեւ հարաբերակային ես առումով ես շատ կարեւոր եմ համարում արձանագրելը որ ուղղակի այսօրվա եւ մեկն միշտի համար որ ընդհանրապես լինում են դեպքեր լինում են մեկնաբաններ ուժեր քաղաքական գործիչներ ովքեր այսպես ասած փորձում են մեր հանրությանը ներշնչել թե այ տեսեք ինչ որ դավադրությունների տեսություններ կառուցել եւ այլն եւ այդպես շարունակ ես հույս ունեմ որ այս պայմանավորվածությունը մեր մեջ մեկը միշտ է որ դավադրություններ լինել չեն կարող որտեղ դա աբսուրդ է նույնիսկ մտածել այդ մասին ես ես թեմա մի քանի անգամ խոսել եմ նախկինում հիմա էլ ուզում եմ ընդգծել որ դա ուղղակի իրավիճակի չընկալման հետևանք է երբ որևէ մեկը մտածում է թե կարող է մեր կառավարությունը կամ ես անձամբ որևէ դավադրության մեջ ներգրավեմ կամ ներքաշվեմ իհարկե հասկանալի է որ երբ խոսում են երկու երկրների ղեկավարներ ղեկավարների յուրաքանչյուրը խոսում է իր պետության շահերի դիրքերից իր ժողովրդի շահերի դիրքերից եւ այլ բան մտածելը պարզապես իրավիճակի թյուր ըմբռնման հետևանք է նա ընդհանուր առմամբ կարծես թե այսքանն էի ուզում ասել ես իհարկե հետևում եմ նաեւ թե ինչ է տեղ ունենում Հայաստանում ժամանակ առ ժամանակ մամուլի եւ սոցիալական ցանցերի տեսությանն եմ հետևում եւ անկեղծ ասած գիտեմ որ հիմա շատ լայնորեն քննարկվում է այսպես ասած պարգևավճարների թեման պետական կառավարման համակարգի եւ ուզում եմ ասել հետեւյալը որ այդ թեմայի հետ կապված կա որոշակի թյուրըմբռնում ինչ առումով որ ընդհանուր առմամբ պարգևավճարները եւ աշխատավարձը պարգևավճարները եւ աշխատավարձերը վճարվում են պետական բյուջեով նախատեսված այն միջոցներից, որոնք նախատեսված են հենց պարգևավճարների եւ աշխատավարձերի համար։ Եվ ըստ էության, մեր պետական կառավարման համակարգում պարգևավճարները աշխատավարձի մաս են։ Աշխատավարձի մաս են։ Եվ այդպես ըստ էության այդպիսի համակարգ է այսօր Հայաստանի Հանրապետությունում գործում եւ ըստ էության մենք երբ որ կառավարության ստանձնել եմ ես վարչապետի կարգավիճակը եղել է այսպիսի ավանդույթ եւ իրողություն որ ամեն երրորդսյակը մեկ պետական կառավարման համակարգի աշխատողները կամ նրանց առնվազն մի մասը ստացել են պարգևավճարներ սա իհարկե շատ կարեւոր թեմա է եւ այս թեմայի համատեքստում ես ուզում եմ արձանագրել հետեւյալը որ սա այս համակարգը վերաբերվել է պետական կառավարման գրեթե ամբողջ մարմնին եւ այս առումով իհարկե շատ զավեշտալի էր հետեւել թե ինչպես են ազգային ժողովի պատգամավորներ քննադատում կառավարության կամ մարզպետարանի ներկայացուցիչներին որ նրանք պարգևավճար են ստացել կամ պարգևավճար են նշանակել պատգամավորները չեն ասում որ իրենք նույնպես դեկտեմբերին ինչպես պետական կառավարման շատ մարմինների աշխատողներ ստացել են այդ 13-րդ աշխատավարձը որը ամենայն դեպս վերջին շատ երկար տարիներին ավանդույթ է այսինքն այդ պատգամավորները չեն ասել այ գիտեք ինչ մենք լուծարված խորհրդարանի պատգամավորներ ենք մեզ մի տվեք այդ աշխատավարձ նրանք հաճույքով այդ պարգևավճար եւ որը ըստ էության աշխատավարձի մաս է ստացել են եւ հիմա էլ ասուլիսներ են հրավիրում եւ ասում ոնց կարելի այդ ինչպես իրանք չեր ասում որ լուծարված խորհրդանի լուծարված պատգամավոր լինելով ստացել են իսկ որ պետական կառավարման համակարգում
այլ աշխատողներին պես ստացել են, դա խնդրեմ։ Ես ուզում եմ ասել, որ ես նույնպես լինելով ազգային ժողովի պատգամավոր, միշտ այդ 13-ը բոլոր պատգամավորների նման այդ 13-ը աշխատավարձ կոչվածը միշտ եմ ստացել եւ բոլորն են ստացել եւ պետական կառավարման համակարգում այդպես շարունակվել է ավանդույթը եւ ես երբ որ ստանձնել եմ վարչապետի պաշտոնը ասել եմ նույն կերպ համենայն դեպս վատացնող ոչ մի քայլ չձեռնարկեք մինչեւ մենք այս աշխատավարձերի հետ կապված թնջուկը լուծենք եւ ես ուզում եմ մի թեմայի վրա ձեր ուշադրությունը հրավիրել երբ որ խոսքը գնում այն մասին որ պետական կառավարության կառուցվածքը կարող է փոխվել կամ պիտի փոխվի եւ դրա արդյունքում կարող են որոշ աշխատատեղեր կրճատվել։ Տեսեք, այն նույն ուժերն ասում են, բայց մարդկանց սոցիալական վիճակի մասին չեք մտածում, բայց ով պետք է պետական կառավարման համակարգի աշխատողների սոցիալական վիճակի մասին մտածի։ Իզեր նրանք ստանում են 13-ը աշխատավարձ կամ աշխատավարձ, իրենք ասում են, ոչ, դա իրանց աշխատավարձ է տալիս, բայց պետք է կողնորոշվենք այս հարցում, որովհետև կա նաև ուրիշ խնդրեմ։ Մենք այսօր նույն Երևանի քաղաքապետարանում, նույն նախարարություններում, նույն պետական կառավարման համակարգում, այսպես ասած, բարձր որակավորում ունեցող կադրեր ներգրավելու մեծ խնդրեմ ունենք։ Դուք գիտեք, որ ասում են, այդքան ասում են, չէ՞, կադրային խնդրեմը, կադրային խնդրեմը, իսկ դուք գիտեք, որ մարդիկ կան, որոնք ասենք որոշակի որակավորում ունեն, մենք իրենց ասում ենք, օրինակ, ընդհանուր հրավիրում ենք նախարար աշխատելու, իրենք ասում են կներեք, մենք այսօր 5-6 միլիոն դրամ, 10 միլիոն դրամ երբեմն աշխատավարձ ենք ստանում, մենք 400,000, 600,000 դրամով աշխատավարձ չենք կարող մենք գալ նախար։ Եթե մեզ կտակ գոնե մեր աշխատավարձը այդ համատելի աշխատավարձ, մենք կգանք աշխատենք, եթե չեք տա, չեք տա։ Մենք հետաքրքրված չենք դրանով։ Ես այն չի համարեմ ասում, որ շատ դեպքերում ասում են կառավարության կադրային քաղաքականությունը։ Կառավարության կադրային քաղաքականությունը վատն է։ Նախ այնպես չի, որ մենք ես չեմ կարծում անկեղծ ասած, որ մենք վատագույն կադրերին ենք ընկնում, բայց ես կարող եմ ուղիղ ասել դեպքեր, երբ որ մարդկանց ընդհանուր հրավիրել եմ նախարար աշխատելու, ինքը ասել է, գիտեք, ոչ թե ես չեմ ուզում, ընդ որում մարդիկ շատ կարևոր է, որ իրենք ասել են հանկարծ չմտածեք, թե մենք չենք ուզում մեր երկրին ծառայություն մատուցել։ Մարդը ասում է, դե ես ասենք 5 միլիոն դրամով աշխատավարձով աշխատանքի եմ ընդունվել, ենթադրենք հաշվարկել են, որ այդքան պիտի լինի, որոշակի վարկեր են վերցրել, հիպոթեքային եւ այլն ֆինանսական պարտավորություններ եմ ստանձնել, եթե հիմա ես դրանից հրաժարվեմ, ուղղակի կմնամ այդ վարկերի տակ եւ չեմ կարող իմ պարտավորությունները փակել։ Ինչ վերաբերում է պարքեավճանի հետ կապված այս թեմային, սա աշխատավարձի մաս է, այսինքն պետական բյուջեն վարձատրության մաս է պետական կառավարման համակարգի աշխատողների, այսինքն պետական բյուջեն այդ գումարը հենց այդ նպատակով հատկացրել է, որպեսզի մարդկանց եւ հաշվարկվել է, որպեսզի երամսյակը 1 բան արվի, պարգևավճար վճարվի, որը ըստ էության աշխատավարձի մաս է։ Հիմա ասում են, բան մարսպետները իրենք իրանց պարգևավճար են նշանակել։ Ես նույնն ասեմ, կառավարություն ինքը իրան աշխատավարձ է տալիս։ Կառավար գործադիր մարմինը իրանք է, այդ որոշումը իրանք պետք է կայացնի։ Եվ դա ընդամենը ասենք աշխատավարձի հավելումա, այն աշխատավարձի, որը համատարած կարծիքի համաձայն շատ ցածր է Հայաստանի պետական կառավարման համակարգը եւ թույլ չի տալիս, որպեսզի, այսպես ասած, պետական կառավարման համակարգում աշխատողները առավել, այսպես ասած, մեծ ջան գործադրեն կամ առավել բարձր որակավորում ունեցող կադրեր ներգրավենք այս process-ի մեջ։ Եվ անկեղծ ասած, այս պատմությունը հասկանալի է, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք այդ պատմության ներկություններ։ Կամ ասենք, օրինակ, երբ որ մենք խոսում ենք մարսպետների մասին, իսկ մենք օրինակ հաշվել ենք, թե ես առաջարկում եմ հետաքննություն, թե ամեն օր ամեն մարսպետարան քանի քաղաքացի է մտնում տարբեր խնդիրներով, սոցիալական, առողջապահական եւ այլն։ Իհարկե այդ մասպետները, որ նաեւ որոշակի պետական ֆոնդ ունեն քաղաքացիներին օգնելու, բայց այդ ֆոնդերը եթե նրանք ասենք բոլոր քաղաքացիներին ընդառաջեն, ընդ որում շատ դեպքերում մարդիկ օբյեկտիվ խնդիրներով ֆինանսական օգնության համար են դիմում, այդ իրենց ֆոնդերը կարող է 2 օրով կարելի ամբողջությամբ սպառել, հաշվի առնելով նաեւ մեր երկում սոցիալ տնտեսական վիճակ։
Ես գիտեմ, որ օրինակ մասպետները շատ դեպքերում ստիպված են իրենց գրպանից, որովհետև ասենք, այդ հնարավոր չէ, անդադ մարդկանց ամեն ինչում մերժել, չէ, ասենք ինչ որ ֆինանսական օգնություն տալու։ Կամ երկրորդն է, ասենք ենթադրենք, այդ պարգևավճարը, երբ որ բաժանում ենք տարվա կամ ամսվա աշխատավարձներին, ասենք գավիս է ամիսը մոտավորապես 50,000 դրամի աշխատավարձի հավելում։ Այդ տենց մեծ պրոբլեմ է։ Եկեք, եթե որոշում ենք, որ պետական կառավարման համակարգի աշխատողներին աշխատավարձ չենք տալիս, չենք վճարում, եկեք չտանք։ Ըստենք չի լինում, ժողովուրդ ջան։ Ասենք ասել մարսպետը ինքը իրան աշխատավարձ է տալու, բայց ինքն այդ սուբյեկտը ով պիտի տա։ Եվ այսօր գիտեք նաև ինչ են քննարկում, ասում են, այս բանը, այս պատվիրակությունը որ գնաց, այս ինչ տեղը գնաց։ Հետաքրքիր է, այդ պետական բյուջեի միջոցներով գնաց, բայց ժողովուրդն ու միջոցներով պետք է պետական պատվիրակությունը գնա։ Այսինքն մենք պետք է գնանք տարբեր մեծահարուստներից ինչ որ փող խնդրենք, այդ ծախսերը փակենք, հետո այդ մեծահարուստներն են մեզնից արտոնություններ խնդրենք, ասենք հա դե որ դու մենք ձեր հաշվին գնացինք, հիմա մի բանով պետք է ձեզ փոխհատուցենք։ Ուրիշ բան, որ քանակական ցուցանիշների, որակական ցուցանիշների հարցում իհարկե համաձայնեմ, պետք է միանշանակ լինել պահանջկոտ, բայց ես էլի ուզում եմ, որ մենք արձանագրենք պրոբլեմները, տարբերակենք, ոչ պրո, հա, ես իդեպ հետևյալ բանն եմ ասում, այս տարի 2019 թվականի ընթացքում պետական բյուջեի մեջ մենք 30% պարգևատրման ֆոնդ